Երևանի ավականին դեկտեմբերի 9-ին գումարված արտահերնիստում միաձայն կողմ քվեարկությամբ հավանություն է տվել Երևան քաղաքի սեփականություն համարվող մի շարք բնակարաններ քաղաքացիներին անհատույց օտարելու մասին որոշման նախագծերին։ Ավականին կողմ է քվեարկել նաև Երևան քաղաքի սեփականություն համարվող գույքն օգտագործման տրամադրելու և օտարման 2012 թվականի ծրագրին։ Ավտոտրանսպորտի պահպանության, սպասարկման, նորոգման և շահագործման աշխատանքներն արդյունավետ կազմակերպելու, բնակչության երթևեկն ապահովելու անհրաժեշտությունից ելնելով, Երևանի ավականու հաստատմանն է ներկայացվել Երևանի ավտոբուս փակ բաժնետիրական ընկերություն ստեղծելու մասին որոշման նախագիծը, որպես հիմնավորում նշվել է, որ վերջին տարիներին մայրաքաղաքում ավտոտրանսպորտի ավելացման հանգամանքով պայմանավորված Երևան քաղաքը տրանսպորտից բեռնաթափելու, հասարակական տրանսպորտով ազգաբնակչության սպասարկման մակարդակը բարձրացնելու նպատակով քաղաքապետարանը որդեգրել է քաղաքային ավտոբուսները երթուղային ցանցում ավելացնելու և զուգահեռաբար միկրոավտոբուսների թիվը նվազեցնելու քաղաքականություն։ Ավտոբուսային հավաքակազմը համալրելու նպատակով Չինաստանի ժողովրդական հանրապետության հետ կնքված միջպետական համաձայնագրի հիման վրա Երևան կներկրվի 249 ավտոբուս, որի առաջին խմբականակը թվով 66 ավտոբուս արդեն առաջիկա օրերին կլինի Երևանում։ Ավականին միաձայն կողմ քվեարկությամբ հաստատել է Երևանի ավտոբուս փակ բաժնետիրական ընկերություն ստեղծելու մասին որոշման նախագիծը։ Ավականին կողմ է քվեարկել նաև Երևան քաղաքում աղբանությունը կազմակերպելու համար տեղական վճարների 2012 թվականի դրույքաչափերը սահմանելու մասին որոշմանը։ Ներկայացնելով որոշման նախագիծը, քաղաքապետարանի աշխատակազմի ֆինանսական վարչության պետը նշել է, որ որոշման ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից ընդունված տեղական տուրքերի և վճարների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 8-րդ հոդվածի և աղբանության և սանիտարական մաքրման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի պահանջով, համաձայն որի աղբանության վճարը համայնքի ավականու կողմից սահմանված չափով համայնքի բյուջե կամ արտաբյուջե գանձվող պարտադիր գանձույթ է։ Քննարկվող հարցի վերաբերյալ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը նշել է, որ որոշման ընդունումը կնպաստի վարձավճարների գանձման գործընթացի կանոնակարգմանը և ընդգծել, որ որոշման ընդունումով բնակչության համար ֆինանսական որևէ լրացուցիչ բեռ չի առաջանում։ Երևանի քաղաքային համայնքում 2012 թվականի աղբանությունը կազմակերպելու համար ավականու որոշմամբ սահմանվել են աղբանության վճարի հետևյալ դրույքաչափերը. կենցաղային աղբի համար բնակվող յուրաքանչյուր բնակչի համար ամսական 200 դրամ, ոչ կենցաղային և խոշոր եզրաչափի աղբի համար ըստ ծավալի 1 խորանարդ մետր աղբի համար ամսական 2500 դրամ։ Երևան քաղաքում շինարարական և խոշոր եզրաչափի 1 խորանարդ մետր աղբի հավաքման և փոխադրման թույլտվության համար տեղական վճարի 2012 թվականի դրույքաչափը սահմանվել է 500 դրամ։ Օրակարգի մյուս հարցերով ավականին հավանություն է տվել Երևան քաղաքի պատմության թանգարան համայնքային ոչ առևտրային կազմակերպության կանոնադրության մեջ փոփոխությունը, կառուցվածքը և հաստիքացուցակը հաստատելու, ինչպես նաև Մհեր Մկրտչյանի անվան արտիստական թատրոն համայնքային ոչ առևտրային կազմակերպության կանոնադրության մեջ փոփոխություն կատարելու մասին որոշումների նախագծերի։ Երևանի ավականին քվեարկությամբ հաստատել է նաև Երևանի զարգացման 2012 թվականի ծրագիրը։